Հիմա ժամանակն է խոսել տիկնիկների խանութ ներկայացումից եւ այս առիթով խոսելու ենք Մանեն ամբողջ օրը սպասում էր տիկնիկներին։ Ես առհասարակ սիրում եմ շատ մանկական ներկայացումներ, սիրում եմ տիկնիկներ ու տիկնիկների խանութներ, ինչու ոչ, նաեւ շատ սիրում եմ Բոհեմ թատրոնը եւ բեմադրության Այն յուրատուկ բեմադրությունը Նարեկ Դուրյանինն է, Նարեկ Դուրյանին էլ ենք շատ սիրում, նաև հեղինակներն են Նարեկ Դուրյանը, Թելման Առաքելյանը եւ անակնկալ Ռաֆի Թադևոսյանը, մեր Ռաֆին, ով պատրաստում է ճիշտ է սխալ էջը ու էլի մի քանի էջեր, լավ շատ խոսեցի, ներկայացնեմ մեր հյուրերին Քրիստինա Հովհաննիսյան, բարի լույս, Բոհեմ թատրոնի պրոդյուսեր, դերասանուհի եւ Քրիստինա Բալիկով, նույնպես փոքրիկ դերասանուհի Էվա Բլեյան, նա անպայման շեշտեց, որ անունը ասենք Էվա, ոչ թե Եվա։ Այո։ Սա արդեն խոսում է նրա բնավորության մասին, դերասանի բնավորություն տիպիկ։ Մեր փոքրիկ Էվան այդ ներկայացման առիթով է, որ էստեղ է, սովորաբար տիկնիկը նա է։ Չէ, տիկնիկը նա չէ, նա բալիկներից մեկն է, երկու բալիկ կան ներկայացման մեջ, մեկը Էվան է, մյուսը Արմանը, Արմանը դասի չի կարող գալ, Էվան երկրորդ հերթ է, դրա համար կարողացանք այսօր առավոտ լուսոյին բերել, թե չէ սիրով Արմանին էլ կբերեինք, քուր եւ եղբայր են, որոնք գնում են իրենց պապիկի տիկնիկի խանութը, որտեղ որ պատվիրել են տիկնիկ, որի անունն է Գոռո Հաշի, որը ճապոնացի տիկնիկ է, բայց նրանք չգիտեն, որ տիկնիկները գիշերը արթնանում են եւ ունեն իրենց կյանքը, եւ նրանք անակնկալ են գալիս եւ մեր տիկնիկները, որը մեր հայ հեքիաթների հերոսներն են, ովքեր են Շունն ու կատուն, Պոչատ աղվեսը եւ Սուտլիկ Վորսկանը եւ Բարի Իշուկը Այո։ Եվ ունենք մեկը Գոռո Հաշին, օրինակ, ու ասենք Սուտլիկ Վորսկանը։ Դե մեր հեղինակները, իդեմս Նարեկ Դուրյանի, Թելմանի եւ Ռաֆի, այնպես են կարողացել անել, որ հեքիաթները ժամանակ չունեն եւ Գոռո Հաշին, որը չար տիկնիկ է, գալիս է եւ ուզում է մեր հայ տիկնիկներին նեղի, բայց պարզում է, որ մեր տիկնիկները ավելի ուժեղ են, մեր հեքիաթները եւս իմաստ ունեն եւ նրանք էլ ընկերություն են անում թե Թոմի Ջերի հետ, թե մյուս այլ արտասահմանյան հերոսների հետ, բայց իրենց ավանդույթները չեն մոռանում եւ ինչ են ասում իմ բաժակը։ Իմ բաժակը փոքր է, բայց ես խմում եմ իմ բաժակով։ Եվ Գոռո Հաշին ուղարկում են հետ եւ մնում են Հաշին հետ են ուղարկում։ Ճապոնիա են ուղարկում, ճիշտ է Գոռո Հաշին ներողություն է խնդրում եւ ասում է դուք մնացեք ձեր խանութում, ես էլ կգնամ իմ երկիր, իմ տիկնիկների մոտ եւ այդպիսով վերջանում է եւ շատ գեղեցիկ ամբողջ երաժշտական ձևավորումը երաժշտությունը Նարեկ Դուրյանին է երգերի հեղինակը եւ երաժշտության հեղինակը, շատ գեղեցիկ երգեր կան, իմիջիալոց ամեն 3 րոպե երգ ունի ներկայացումը։ Դա մենք կարող ենք խնդրել Էվային, թեկուզ գոնե մի քանի բառ ներկայացնել այս դեպարագայում, միգուցե զուտ ուղղակի հասկանանք։ Վերջի, եթե կարող ես, ուզում ես վերջին երգի տիկնիկների երգի, եթե կարող ես կամ արտասանությունից շատ հետաքրքիր է։ Որ չերգի, որտեվ դեռ չի փորձել, չգիտենք կարող է ակապելա երգել, թե չէ, բայց փորձի արտասանի, հա։ Երբ լույսը մարում է, քաղաքն էլ քնում է, արթնանում ենք մենք։ Մեր օրը բացվում է, մեր կյանքը սկսվում է, տիկնիկներ ենք մենք։ Բայց մենք էլ տիկնիկներս, ինչպես մանուկները, երազանք ունենք։ Երբ կա առավոտը, մի փոքրիկ ընկեր գտնենք։ Երանի այս առավոտ մի փոքրիկ ինձ այցելեր ու խանութից իրենց տուն կրծքին սեղմած ինձ տաներ։ Դա մեր բոլոր խանութի տիկնիկների երազանքն է, նրանք քնում են այն մտքով, որ առավոտը կբացվի եւ մի փոքրիկ երեխա իրենց կգնի խանութից եւ կտանի իրենց տուն կպարտեսը, որ ես եւ մայրիկին էի սպասում։ Միջալոց ես Էվային դեռ նկատել էի նվիրիր կյանք համերգային ծրագրի ընթացքում եւ փոքրիկ Էվան, այո, փոքրիկ Էվան արդեն մի քիչ մեծացել է եւ էլ ավելի պայծառ երեխա է։ Եվ իր բարեգործական առաջին քայլերը արեց։ Ես սվայելում եմ այդ ընթացքում, երբ որ Էվան արտասանում է, Քրիստինան զուգահեռ այսպես արտասանելով, այդ հոգը տանելով։ Ավելի լավ է ես ներկայացում աշխատել չէ, որտեվ Էվային չեմ ուզում գովեմ, Արմանն էլ է, փոքրիկն էլ է այդպես, Դուրյանը աշխատացնելու ձև ունի եւ դու չես կարող փորձի ժամանակ ոչ հոգնել, ոչ գլուխ պահել, ոչ էլ ձանձրանալ փորձից եւ դա եթե նույնիսկ 4 ժամ, 5 ժամ է տևում փորձը եւ Արմանը եւ Էվան, չնայած իրենց տարիքին, նրանք ամուր
փորձում են եւ չեն հոգնում, որտեվ դա սիրով եւ հաճույքով են անում։ Բայց ինչ վերաբերվում է ինձ որպես ծնող, իհարկե ես իմ ցանկացած եւ իմ ուսանողների եւ իմ, չգիտեմ, բալիկների հետ երբ բեմ եմ բարձրանում, չափից ավելի հուզվում եմ եւ ավելի շատ եմ վերապրում։ Բոլորի դերերում լինում եք նաեւ ներկայացումից կադրերը։ Այս գորոհաշին է մեր։ Սա մեր գորոհաշին է։ Գորոհաշին է։ Գորոհաշի։ Այսպես եք ու մի ներաշխար է գալիս, այսպես ուզում եմ հասկանում, այս խինդ, այս ներաշխարը որտեղից շատ հաճելի է, գիտեք, տեսնել, երբ որ մարդիկ օրինակ տիկնիկային ներկայացում են պատրաստում, այս անգամ մանկամեծական։ Այս ոգեշնչումը, որովհետև ես հիմա տեսնում եմ ու վարակվում եմ։ Ես էլ մտա այդ հեքիաթի մեջ, արդեն գորոհաշի այդ կռիվ էի անում իմ մտքում, հա։ Դա հատուկ է այդպես արված։ Գրված Էվայի ամենասիրած հերոսը Սուտլիկ Վորսկանն է, որտեղ շատ է հավանում, ոնց է Սուտլիկը այդքան սուտ խոսում եւ ամեն անգամ մեր հեղինակները այնպես են գրել, որ ամեն անգամ ասում է ես ճշմարտություն ասեցի եւ հավատացնում է, որ այդ սուտը ճիշտ է։ Եվ իրենց փոխհարաբերությունը կա խանութում այդ տիկնիկները ամեն օր իրար հետ շփվում են եւ իրենց փոխհարաբերությունը շատ գեղեցիկ են։ Ունենք Իշուկը, որը սիրահարված է աղվեսին, որը կողքի մյուս տիկնիկները միշտ ասում են՝ մի հավատա, որտեվ ինքը աղվես է։ Նա էլ ասում է՝ դա իմ անունն է դուրս եկել, բայց ես աղվես չեմ։ Եվ ունենք Շունն ու Կատուն, որ անդադար իրենց նույն խնդրեմն է, որ ինչի է ինձ ասես, փրչոտ մի հաչա ինձ վրա եւ այլն եւ այլն։ Ուզում եմ ասեմ, հեղինակները այնպես են արել, որ նաեւ ծնողները, տատիկները սովորաբար երբ գալիս են ներկայացման մեծերը, չեն ուզում ներս մտնեն, ուզում են երեխաները ներկայացումը նայեն, իրենք այնտեղ սպասեն, ժամանակը գա վերցնեն։ Բայց մենք այնպես ենք փորձել անել, որ մեր տարիքով հանդիսատեսին էլ ծնողներին էլ տատիկներին էլ հաճելի լինի, որ ներս գան, նստեն եւ հաճելի նայեն։ Եվ ամենակարևորը մենք այնտեղ ունենք մի կերպար, որը գիրքն է, որը բոլոր այն սխալները, որը բեմի վրա կատարվում են, թե երեխաները, այդ կերպարը։ Հա, Ռաֆին է այդ։ Չէ, Ռաֆին չէ, այդ կերպարը Ռաֆինն է։ Ասոցիատիվ է։ Սուտլիկ Վորսկանն էր, որը շատ հաջող մարմնավորում էր դերը, գիրքը մի ուրիշ դերասանուհի է, Արմինեն է գիրքը, որը բոլորին ուղղում է եւ շատ գրագետ կիրթ բաներ է ասում, նաեւ բաների մասին է բացատրում, որոնք ասենք ինչի լուսինը չի ընկնում, որն է աշխարհի ամենաբարձր գագաթը։ Մեր արեգն է, որը տալիս է հանրագիտարան է, որը տալիս է լավ ինֆորմացիա։ Հրաշալի է։ Բոհեմ թատրոն գնանք ընթանում։ Այո, ինչ նոր ներկայացումներ կան։ Նոր ներկայացումներ կլինեն, մենք պատրաստել էինք, նախապատրաստել ենք, արդեն գրեթե 70%-ով ներկայացումը պատրաստ էր, պարզապես մեզ մոտ դեպք եղավ, պարոն Դուրյանը թևը կոտրեց եւ մենք մեր ծրագրերը հետ ընկան, կփորձենք մինչեւ նոյեմբերի վերջ մեր նոր ներկայացումը պրեմիերան ունենալ, որը դեռ ճակերտները չեն բացի ինչի մասին է, բայց հավանաբար ինձ թվում է հետաքրքիր եւ հաջողված կլինի մեր մյուս ներկայացումների պես։ Ամենավերջին պրեմիերան, որ ունեցանք, դա մայիսի 9-ին խաղացինք, Օրագիր փաստավավերագրական դրաման էր, որը մեր պատմության վերջին 30 տարիների մասին էր, հաղթանակների, ձեռքբերումների, վերելքների, վայրեջքների եւ շարունակվում է մեր մնացած ներկայացումները, որոնց հաճախականությունը բավականին լավ է եւ մենք չենք պատրաստվում դեռ իրենց մի կողմ դնել, ուրեմն ակտիվ ռեպերտուարը գնում է եւ այսպեսով այո, հիմա շնորհակալություն։ Ինչպես է։ Լավ է, դեռ խաղում է, արդեն խաղում է, որտեղ նա չի կարող չխաղալ։ Դա ուրեմն շուտ կապակ է։ Հետո ասում եմ բեմը բուժում է։ Բեմը բուժում է նաև, մոռանում է, որ թևը ցավում է եւ բեմ բարձրանում խաղում է, ամսի 29-ին էլ ունի ներկայացում։ Շատ լավ է։ Ես հստակ ուզում եմ նաև նշենք մեր հեռուստադիտողների համար ժամկետները, փաստորեն այս մանկամեծական ներկայացումը լինում է կամ շաբաթ կամ կիրակի օրերին։ Ցերեկվա ժամին, ժամը 2-ին պետք է հնարավորինս կարողանանք ամեն շաբաթ կամ կիրակի օրը ունենանք այդ ներկայացումը։ Քրիստինա, շատ շնորհակալություն, որ դուք եկաք Էվայի հետ միասին այստեղ, մեզ վարակեցիք այս պայծառ, պոզիտիվ, մանկական խինդով։ Մենք հենց հիմա մեր եթերայինից ինձ նաև փոխանցում են այդ նույն տրամադրությունը, ինչպես ասում են, չկորցնենք մեր մեջի մանուկին, դուք գտել եք հրաշալի բանալին, իսկ մեզ մնում է գնալ վայելել, տեսնել թե ինչպես է այն տեղի ունենում եւ ամբողջ օրը անցկացնել այդ աչքերով, նայելով կյանքին, միգուցե որոշ դեպքերում մատերի արանքով եւ շատ վատ բաներին կամ բարդ բաներին հավատալով։ Այո, եւ հավատալով։ Ես ինքս շատ հավատում եմ հեքիաթներին, այդ հույսը կա դեռ իմ մեջ, ես մեծ
երեխա եմ եւ իմ երեխայի հետ միասին անպայման կգանք ներկայացմանը, դե ինչ երևի հեռուստադիտողներ այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, կարծում եմ քիչ չէր, կհանդիպենք վաղը, ել ավելի շատ ինֆորմացիայով, այնպես որ հետեւեք Առավոտ լուսոյի եթերներին։ Հրաշալի օր։